Փարեվցեց Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահ Արմեն Աբրամյանի մաղթանքները շարունակվող բայկար առանց փոխզիջման։ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը այցելել է ձիձեռնագաբերդի հուշը համալիր հարկելու Բաքուի չարթերու զոհերու հիշատակը։ Հալևը հրթիրագոծվեր է, գան զոհեր և վիրավորներ։ Իրաքի մեջ բալադրազ մահոթային խարիսխեր ընպագոծության ենթարգվեր է։ Արցախի Հանրապետության վանքի ողակապահով վիշուրչորյա չուրով։ Ես կպապակիմ իմ առավել անգեղ չնորագարությունս հայտնել մեր ընդրյալներ Մանդելիա Նանապոլի կաղաքաբետ բարոն Սեպաստյան Լերոին, գանի կաղաքաբետի դեղակալ բարոն Ֆրենկ Չիգլիին, փող կաղաքաբետ կաղաքային ոստիկանության անվտանգության մարդական վետերաններու գործերու և բնական աղետներու կանխարգելման պատվիրակ բարոն Գի Վիլալոնգային, Մանդելի Նանապոլի քաղաքի կաղաքաբետարանի խորհրդատու դիգին Պասկալ Բելիկին, մեր նախակահներուն, հայոց նախակահներուն և հայ ընդրյալներուն, Մանդել է Լանապոլի մագի նախկին նախակահ գլոտ արդիակային, Ֆրանսայի ձակումով հայ մարդիկներու և թիմատրողներու վետերաններու Արեմդյան Հայաստանի խորհրդարանի պատգամավոր բարոն Ժան Ղազարոսյանին, Ֆրանսայի ձակումով հայ մարդիկներու և թիմատրողներու վետերաններու փոխնախակահ Արեմդյան Հայաստանի խորհրդարանի պատգամավոր մեր ավակ բարոն Վրեժ Աբրահամյանին, Արեմդյան Հայաստանի խորհրդարանի անդամ դիգին Վիոլետա Աղայանին, Ալպ Մարի Դիմի, Վարի և Մոնակոյի հայարակելական եկեղեցվո ձխական խորհրդի նախակադիին Անուշ Սերոպյանին, մեր հյուրերուն սրբազան հայր Դարոն Ջերեջյանին, սրբազան հայր Քերապատվելի Խաչադուր Պողոսյանին, մեր սիրելիներուն Կամլն փոխնախակադիին Քրիստիան Շամիլյանին և բոլորի շնորհակալություն, և իհարկե Մանդելիո Լանապոլի հայկական շրջանի նախակադիին Քերոլայն Օհանեսյանին, առանց որուն ամեն ինչ անհնար կդառնար։ Այսպիսով մենք հավաքվել ենք երկրորդ անգամ նշելու համար հայկական Սուրբ Ծնունդը, այս անգամ Գանի Լաբոկայի մեջ Հիսուս Նազովրեցի ծնունդեն 8 օր ետ, ուստի մենք ժամանակին ստացանք մեր օրնությունը։ Այս պատարակը պատասխան է մեր բոլոր հայրենագիտներուն խնդրանքին, վերջին շրջանին դեղի ունեցած գլխավոր ժողովի ընթացքին հայկական շրջանագի ստանցնած բարդավորություններուն, համագործակցությամբ Մանդելիո Լանապոլի քաղաքային խորհրդի, Սեն Վինսենտ դե Լեռնի կաթոլիկ ծխական խորհրդի Գանի Լաբոկայի Սուրբ Մարգարիտ եկեղեցվո, Ալպ Մարտիմի հայ առաքելական եկեղեցվո ծխական խորհրդի և իհարկե Քերապատվելի հայր Խաչադուր Պողոսյանի հետ։ Հարգելի ընկերներ և հայրենագիտներ, 2019 թվականը նաև Արեմդյան Հայաստանի ներս օրենսդրական ընտրություններու դարին էր, դարաձաշրջանի մեր ապակա պատգամավորները 5 տարի ժամկետով ընտրելու համար։ Գարաչարգե միասին ողջունենք մեր ընտրված բաստոնյաները. Ժան Ղազարոսյան, Սերժ Աբրահամյան, Վիոլետա Աղայան։ ԳՓՊԿ-ի շնորհավորել նաև նախկին հայ մարդիկներու վետերաններու և համագիրներու ընկերակցությունը Անթիբի մեջ գլխավոր գրասենյակ հիմնելու արդիվ։ Այս նոր ընկերակցությունը գնահատես է ծրագիրներ իրականացնել անմիջապես Անթիբ քաղաքին մեջ, որոնք ցեզի կներկայացվին դարվա ընթացքին։ Հարգելի քաղաքաբեդ, դիկնայք և բարոնայք, սիրելի ընկերներ, 2020 թվականը կարևոր դարի պիտի ելա ոչ միայն Մանդելիո Լանապոլի հայկական շրջանին համար, այլ և Արեմդյան Հայաստանին համար։ 2020 թվականի հունվար 24-ին և ամբողջ դարվա ընթացքին մենք պիտի նշենք Արեմդյան Հայաստանի անկախության և Սևրի մեջ կնքված միջազգային խաղաղության պայմանագրի 100-ամյակը։ Այսպիսով մենք պիտի ապրինք վերածնունդի պահեր, սկսելով մեր իրավունքներու իրացման փուլը, որ մեզ թույլ պիտի դա ավելի լավ գազմակերպվելու և բավարարելու մեր բնակչության սպասելիքները, վերջապես նաև ավելի լավ ընկալելու համար։ Նախ և առաջ կպատրաստվին կազմակերպելու մեր դարեկան ընթրիքը ապրիլի 4-ին, Մորիս Մյուլերի դարածքին։ Դոմսերն արդեն հասանելի են դիգին նախակահեն, մի հաբաղեք նախապես ամրագրելու ցերդեղերը, անոնք սահմանափակեն, այնուհետև դեղը պիտի ունենա հայր ու թեմ կատարված ցեղասպանության զոհերու հիշատակը ապրիլի 24-ին, որ մեզի համար առանձնահատուկ նշանակություն ունի։ Հիշեցնեմ, որ անցյալ տարի Մանդելիոյի մեջ Խաչքարի դասամյակին առիթով հուշադախտակ տեղադրեցինք։ Ապրիլի 18-ին ապրիլի 23-ը Սանրեմո քաղաքը պիտի կազմակերպե Սանրեմոյի վեհաժողովի 100-ամյակը, ինչը հնարավորություն տվավ վերջնականապես հաստատելու Սևրի պայմանագիրը։ ԳՓՊԿ-ի նաև խոսիլ Մանդելիո Լանապոլի քաղաքի նախագիծին մասին զոր մեզի առաջարկել է կազմակերպելու Հայաստանի շաբաթ նոեմբեր ամսվա ընթացքին Արեմդյան Հայաստանի անկախության և Սևրի մեջ կնքված միջազգային խաղաղության պայմանագրի 100-ամյակին վերաբերյալ պատմական քիդաժողովներու մշակութային միջոցառումներ կազմակերպելու միջոցով։ Ինչպես կտեսնեք, մեզ կսպասե բազմասպաղ դարիմը, սիրելի քաղաքաբեդ, դիկնայք և բարոնայք, սիրելի ընկերներ և հայրենագիցներ,
Ֆրանսան գանցնի համեմատաբար բարդ եւ անհանգիստ ժամանակաշրջանի մեջ են, բայց պատմությունը ցույց կտա, որ Ֆրանսան եւ ֆրանսացի ժողովուրդը իր խելքով եւ համերաշխության շնորհիվ միշտ ալքիցած է եւ գիտե, թե ինչպես պիտի հաղթահարի այդ ամենը եւ պիտի նպաստե իր առավել քեղեցիկ վերակառուցման, իսկ մենք բոլորս այդ հաջողության վկաները պիտի ելանք այստեղ։ Թույլ տվեք ցեզի հղելու իմ լավագույն մաղթանքներս առողջության, համառության եւ երջանկության։ Փորձը մեզի ցույց տված է, որ ինչ որ ալբադահի բարեկամությունը, համերաշխությունն ու հարազատությունը ժամանակի ընթացքին մեզի կօգնեն հաղթահարելու այն բոլոր անակնկալները, որոնք քալու են մեր կյանքի ընթացքին։ Շնորհավոր նոր դարի, գեցե Ֆրանսան եւ գեցե Արեմադյան Հայաստանը։ Արմեն Ագապրամյան, Արեմադյան Հայաստանի ազգային խորհրդի նախակահ։ Արեմադյան Հայաստանի քաղաքացի է մեծ հայրենասեր հայր Նազարեթ Ցրմակեսյանը քնած թեպի հավերժություն։ Ան երբեք չհրաժարեցավ Արեմադյան Հայաստանի հոգին եւ ազատության վեհ իդեալներին։ Անոր ամբողջ կյանքին դեղ կդած վճռականությունը ու միտքերը անսպար լույս կհանդիսանան մեզի եւ նոր սերունդներուն համար։ Անոր բայքարը առանց փոխզիջման էր։ Մենք պատմության առջև կխոստանանք, որ Արեմադյան Հայաստանի հայրենասերներու կողմէ այդ պայքարը կշարունակվի առանց ընդհատումներու։ Մենք հարգանքով գոհեգոցենք Փնիկ Հայաստանի մշակույթի եւ ինքնության ներդրումը մեր հայերուս կյանքին մեջ եւ քիդակցելով անոր կարեւորությունը հպարտություն գապրինք զայն եկող հայ սերունդներուն փոխանցելու համար։ Բաքուի մեջ իրականացված հայերու չարտի 30-րդ տարելիցի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Փենը, ասկային ժողովի նախակա Արարատ Միրզոյանը, բարձրաստիճան այլ բաստոնյաներ, այցելերեն ձիդերնագապերտի հուշը համալիր, հարկանքի դուրք մատուցելու ոճրակորձության զոհերու հիշադակին։ Արմեն Փրեսի փոխանցման pedagogan այրերը ցաղե բսակ դրած են զոհերուի շադակը հավերժացնող հուշարձանին։ 30 տարի առաջ 1990 թվականի հունվարի 13-19-ը Ադրբեջանի մայրաքաղաք Բաքուի մեջ թաժանը սպանթի բռնարարքներու, բռնապարություներու զոհդարձան եւ բռնի դեղահանվեցան տասնյակ հազարավոր հայեր, շատերն ալ ողջագիզեցին։ Հայերու նկատմամբ 6-րդ դրսևորված վայրակություններն յետք շուրջ 250,000 հայ բնակիչ ունեցող քաղաքը հայաթափվեցավ։ Դեղի ունեցած չարթերը կազմակերպված էին Ադրբեջանի ժողովրդական ճակատի կողմէ, իսկ իշխանությունները գհովանավորեին զանոնք։ Բաքուի եւ Սումկայի թիմեջ հայերու թեմ իրականացված գործողությունները գրած են կազմակերպված բնույթ կամ առնվազն իրականացվեր են Ադրբեջանի իշխանություններու թողդվությամբ։ Սուրյո Ալեպ քաղաքի Արեմադյան շրջանները հունվարի 12-ին հրթիրագործել են ահապեկչական խմբավորումներու կողմէ, գահայտնի arevel.am-ը։ Գայքի փոխանցմամբ հայկական թաղամասերը չեն ռմբակոծված, այնտեղ խաղաղ իրավիճակ կդիրէ։ Սանակորձակալության տվյալներով Հալեպի մեջ 3 մարդ զոհվեր է, 3 հոգի ալ ձանր վիրավորվեր է։ Ըստ հարաբական լրատվամիջոցներու եւ սոցցանցերու Իրաքի իրավիճակը դիտարկո օկտատերերուն շաբաթ օրը երեկոյան Իրաքյան բալադ ռազմաօթային խարեսխի դարածքը ենթարկվել է հերթիրագործության քրերը interfax.ru-ն։ Ըստ որոշ տեղեկատվություններու անհայտ ուժեր 3 հերթիր արձակել են Իրաքի մայրաքաղաքեն մոտ 70 կիլոմետր հեռավորության վրա գտնվող խարեսխին վրա, ուր մասնավորապես կգտնվի ՆԱՊԵԿ-ության թեմ Ամերիկա Միացյալ Նահանգներու գլխավորած Տաշնության զինված ուժերը։ Հրետագոցման վերապերյալ որևէ բաշխական դեպագություն չէ ստացված։ Վանքյուղի հարագից տարածքին Խաչեն քեդին մոտ փորվեր է արդեզյան նոր չրհոր 102 մետր խորությամբ։ Այսօր մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասել է Վանքի համայնքի ղեկավար Անդրեյ Սարգսյանը։ Անոր խոսքով չրհորին չուրբիդանի է խմելու համար, ներկայիս պետական բյուջեի միջոցներով տարածքին կընթանան շինարարական աշխատանքներ, որոնք ավարտվին քանի օրեն։ Աշխատանքներու ավարտին նոր չրհորը պիտի գործարկվի եւ համայնք ամբողջությամբ պիտի ապահովի խմելու ջուրով։ Չրամատակարարման արդիականացված ցանց կա վանքի մեջ, սակայն քյու ապահոված չէ ոռոգման ջուրով։ Ներգայիս ջուրը բնակիչներուն կդրամատրվի օրական 1 ժամով, իսկ նոր չրհորի գործարկմամբ քյուղը կունենա շուրջ 4-ի չրամատակարարում, նշել է Սարգսյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք նու բար համույթ։Ես հարևական ողջական դարբերակը ներկայացված Արեմադյան Հայաստանի պետական հերոստատեսության բաստոնական գայքը չեն։ Մնացեք խաղաղությամբ։